Այս հոլոակում կքննարկենք E2 փոկման կամ էլիմինացման ռեակցիայի մեխանիզմը եւ կբարձենք թե ինչու է այս ռեակցիան regioselective։ Մեր ելանյութերն են այս երրորդային 알կիլ բրոմիդը եւ նատրիումի էթոքսիդը։ Այն ուժեղ հիմք է։ Ալկիլ բրոմիդի մոլեկուլոն բրոմի հետ կապված ածխածինը մեր α ածխածինն է, իսկ նրան միացած են 3 β ածխածիններ՝ համապատասխանաբար ացխ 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 β1, β2 եւ β3։ Քանի որ ռեակցիան ընդանում է նատրիումի էթոքսիդի մասնակցությամբ, որը ուժեղ հիմք է, կազմված նատրիումի եւ էթոքսիդ իոններից, ընթանում է E2 փոկման ռեակցիա։ Այսինքն հիմքի ազդեցությամբ փոկվում է β-ածխածիններից մեկի պրոտոնը եւ դրան զուգահեռ անջատվում է բրոմիդ անիոն։ Յենթադրենք մեր էթոքսիդը հարցակվում է β1 ածխածնի պրոտոններից մեկի վրա։ Այդ դեպքում այս պրոտոնը փոխվում է, իսկ էլեկտրոններն անցնում են այս ածխածնին։ Եվ դրան զուգահեռ անջատվում է նաև պրոմիդ անիոն։ Արդյունքում ստանում ենք այս տեսի կառուցվածքով ալկեն։ Լրիվ նույն վերջանյութը կստացվի նաև, եթե էթոքսիդը հարցակվի β2 ածխածնի պրոտոններից մեկի վրա։ Իսկ եթե մեր էթոքսիդը հարցակվում է β3 ածխածնին միացած պրոտոնի վրա, ապա նորից տեղի է ունենում էլեկտրոնային տեղաշարժ, բայց արդեն ստանում ենք այսպիսի կառուցվածքով ալկեն։ Ստացանք երկու տարբեր վերջանյութ։ Նրանցից երկրորդը ստացվում է ավելի մեծ յելկով եւ համարվում է այս ռեակցիայի հիմնական վերջանյութը։ Ստացվում է, որ կրկնակի կապի դիրքով պայմանավորված ավելի ձեռնտու է այս կառուցվածքով վերջանյութի առաջացումը։ Այսպիսի ռեակցիաները անվանում են ռեգիոսելեկտիվ Երկրորդ ալկենիկ այնության պատճառնային է, որ սա երկտեղակալված ալկեն է։ Այսինքն կրկնակի կապն առաջացած ածխածիններից մեկը միացած է երկու ալկիլ խմբերի, իսկ մյուսը մեկ ալկիլ խմբի։ Գումարային ստացվում են 3 ալկիլ խմբեր։ Առաջին ալկենի դեպքում կրկնակի կապը առաջացած ածխածնի ալկիլ տեղակալիչները երկուսն են, այսինքն սա երկտեղակալված ալկեն է։ Իհարկե այս տիպի ալկենները կայունությամբ զիջում են երտեղակալվածներին։ Այդ պատճառով էլ այս ռեակցիայի հիմնական արգասիքը կամ զայցևի վերջանյութը երտեղակալված ալկենն է։ Եվ նկատենք, որ այս տիպի հիմնական արգասիք ստացվում է, եթե ռեակցիան ընդանում է նատրիումի էթոքսիդի մասնակցությամբ։ Հիմա քննարկենք ռեակցիայի ընթացքը, երբ ունենք մեկ այլ հիմք, օրինակ՝ կալիումի տերտ-բուտոքսիդ։ Ռեակցիայի մեխանիզմը լրիվ նույնն է։ Կալիումի տերտ-բուտոքսիդը նույնպես հիմք է, կազմված կալիումի եւ տերտ-բուտոքսիդ իոններից։ Սա մեր տերտ-բուտոքսիդ իոնն է։ Երբ այն հարցակվում է β1 կամ β2 ածխածինների պրոտոնների վրա, ստանում ենք նույն վերջանյութը, այսինքն երկտեղակալված ալկեն։ Իսկ երբ այն հարցակվում է β3 ածխածնի պրոտոնի վրա, ստանում ենք երկտեղակալված ալկեն։ Պաշվում է, որ այս դեպքում մեր ռեակցիայի հիմնական արգասիքը երկտեղակալված ալկենն է։ Բանն այն է, որ այս հիմքը լինելով ճյուղավորված՝ շատ ավելի հեշտությամբ է մտնում β1 կամ β2 ածխացիների պրոտոններին։ Իսկ β3 ածխացնին մտնենալը այս անիոնի համար բարդ է եւ առաջանում է տարածական խոչընդոտ։ Այդ պատճառով այս դեպքում երբ օգտագործել ենք ճյուղավորված շղթայով հիմք, հիմնական վերջանյութը ոչ թե երրտեղակալված, այլ երկտեղակալված ալկենն է։ Այն կոչում ենք նաև Հովմանի վերջանյութ։ Стаացվում է, որ E2 պոկման ռեակցիաների դեպքում անպայման պետք է ուշադրություն դարձնել հիմքի բնույթին։ Եթե հիմքը փոքր շղթայով է, ինչպես էթոքսիդը, ստանալու ենք հիմնականում երկտեղակալված ալկեն, այսինքն զայցեվի վերջանյութ։ Իսկ եթե մեր ազանյութը տարածապես խոչնդոտված հիմք է, ստանալու ենք հիմնականում երկտեղակալված ալկեն կամ Հովմանի վերջանյութ։